Որոշեցինք այսօր ճանապարհորդել։ Պապայի 24-ով գնում ենք հորքուրների տներ։ Սա հիմա, հա, մեկ էլ քեռի են ցցնում։ Սա հիմա սենց որ գնում ենք այս ճանապարհը Արևշատ գյուղն է։ Գիտեմ, որ հետևորդներ ունեմ, ովքեր Արևշատից են ու անցած անգամ էլ գրել էին՝ «Աշ ջան, հորքուրդ ով է Արևշատից, ասեք կճանաչենք»։ Հեսա գնում եմ հորքուրիս մոտ, երևի գործի ա, գործի աշխատանքի վայրը կգնամ։ Դվինի ավտոբուսն ա, հա, այս գյուղերով այսպես ավտոբուս է աշխատում։ Դվինի ավտոբուսը, Դվինը գյուղ ա։ Հայաստանի մայրաքաղաքն է։ Հա, առաջ, հա, հին ժամանակներում Հայաստանի մայրաքաղաք ա եղել, հիմա այդ Դվինի բերդի ավերակներն էլ կան, բայց հիմա գյուղ ա, Դվին գյուղ ա կոչվում, Վերին Դվին, Ներքին Դվին, չէ՞։ Վերին Դվին ասորիներն։ Վերին Դվինում, այո, ասորիներն են հիմնականը բնակվում։ Այսպես։ Ասեմ, որ գյուղի ճանապարհները շատ վատ են, խորթուբորթ ա, տենց դրա համար էլ տենց նկարահանելուց մի քիչ իրար ա գալիս էս հեռախոսս։ Այո, սա էլ Արևշատի դպրոցն է։ Մեզ հարևան գյուղ է Արևշատ գյուղը։ Մեր Դիտակ գյուղը գտնվում է Արևշատ, Մխչյան, Ջրաշեն գյուղերի միջև։ Արգատ մի ասրիր, այստեղ նայեք ինչ, փողոցները լավ ա, ասֆալտապատ ա, բայց դե ճանապարհը ինչի՞ չեն ասֆալտել, դա հարց։ Արևակ լավ եղանակ ա, արևոտ, շոգ, բայց մի քիչ տենց ոնց որ մշուշոտ լինի, չէ՞, մռայլ տենց, մշուշոտ ա։ Առավոտ շուտ ես ուզում էի Մասիսը նկարել, չերևաց, մշուշոտ ա։ Հորքուրը անակնկալի կգա, գնում եմ ասեմ բարև ձեզ, լավաշ վաճառում եք։ Հասանք։ Հեսա։ Օ, Գոգա լավաշ։ Հեսա իջնեմ դրսից։ Սա Ղազգովի եկել ենք լավաշ գնելու։ Տնող տեղով Գոգա լավաշ։ Մաման, ասեմ, որ թոնրա լավաշ են, հա, թվում։ Վայ, վայ։ Բարև ձեզ։ Այ։ Լավ, մեռնեմ քեզ, դու ոնց ես այս, Լավ։ նախշեմ քեզ։ Ոչինչ։ Լավ, գնա, Մինու ջան։ Եկել եմ հատուկ ձեր թոնրա լավաշը նկարահանելու։ Վայ։ YouTube-ով։ Վայ, Նազո ջան։ Բարև ձեզ։ Ձեզ, էս մեր Նազոն է։ Այո, Ո՞նց եք։ Լավ ենք, դուք ո՞նց եք։ Լավ։ Մեր վայքը ո՞նց է։ Լավ։ Դուք վայքեցի եք։ Մեր Գայանն էլ լավ է։ Լսի, Հա։ Շենքի Գայան։ Կեսրարի քուրը, Հա։ Հա, լավ, Վերենը։ Վերենը քո, Վերեն հորքուրը քո քեռագինն է։ Ահա, ծանոթներ վայքից, հա, պարզ է։ Բարևներ կտանեմ։ Գայանին ճանաչում եմ։ Մեր շենքն է, դե հա։ եկեք նստեք։ Մեր շենքն է։ Օ, ես ինչ հացեր եք թխե, թոնդրա լավաշներ, Շուշանիկն էլ եկել է, որ լավաշ առնի։ Բայց ափսոս այն պահին չենք եկել, որ տենց թխում էիք հավեսին թխելու պահին։ Հիմա ի՞նչ եք անում։ Ավարտիկ անում ենք։ Չէ, ապրել, երկրորդ խմորը հենա արել է։ Այս Խմոր եք անում, նորից թխեք։ Արեց պրծավ արդեն։ Երկրորդ խմորն Երկուսով եք աշխատում, հորքուր ջան։ Գարաժում երկուսով ենք ասում։ Այս գունդերը մամա։ Հոր Գունդը մի անգամից տանում ենք, դնում ենք կողքներս, էլ բերելու կարիք չի զգացում։ Հա, ես ասի գամ աշխատեմ։ Արի, ջան, արի, բեռնեմ ջան, արի։ Հորքուր տնեցիք ոնց են, թոռ, մոռ, ճիշ, պիշ, դե լավ ա։ Դուք լավ լինեք, Ազի ջան։ Թոնրա Դրամի սիրուններից դիր։ Թոնրա լավաշ, փաստորեն ցախով, հա։ Ցախով ա, չէ՞։ Հա, ցախով օրինական, ավանդական թոնրա լավաշներ, փուչիկ, փուչիկ, էй, լավաշի այս թոնրատունը գտնվում է Արևշատ գյուղում։ Աշխատող։ Հա։ Աշխատող ա պետք։ Էսա, մենք անում ենք, մենք խմորը շահում ենք, Գնդում ենք։ Ենք, հավաք ենք։ Քանի մեշոկ եք օրը թխում։ Մի։ Մի մեծ մեշոկ։ Քանիսին եք անում։ Օրեկան մի մեծ մեշոկ։ Ապուր ջան, առավոտը գալիս ենք 7:30, մինչև խմորն անում ենք, մինչև գնդում ենք, մինչև կեսուկին։ Մի հատ խմորը անում եք, մի հատ կոֆե եք խմում, չէ՞ օրքու։ Լավն է։ Հա, տեսար, ես գիտեմ, մի հատ խմորը անում եք, մի հատ կոֆե եք խմում։ Կոֆե խմում ենք, Ազու ջան։ Մինչև խմորը հասունանա։ Գնդում ենք։ Հա։ Ափսոս թխելու ժամանակ չէ։ Ափսոս թխելու ժամանակ չէ կա։ Բա Ասի հետ գալու։ Հետ գալ։ Դե եթանք հետ գալուն կգանք։ Եթանք հետ գալուն կգանք կտանենք։ Ապուր ջան, Մա, հաց չի մնում, ցավը։ Ամ ուզում ես թող նա հետ եփ եք դուք փոխում։ Եփ ենք թխում։ Ինչի համար։ Տուն եք։ Ինչի համար։ Դասերին գալու վերցեք, հիմա տնենք ավտո։ Լսի, դե ուզում ես հետ գալուց եկեք։ Հա։ Հեսա իրեն բանը, իրեքին արդեն նստում ենք երկրորդը։ Հա, լավ, հետ 5-ին, 5:30, Հա։ Հա, դե ուրեմն հիմա կգա կտանենք։ Հա, լավ, օրքուր ջան, փոշմանեցինք։ Հա, ցավը տանեմ, հիմա Խելու ժամանակ կգամ։ Խելու ժամանակ կգանք, համ կնկարեմ։ Լավ ա, լավ, լավ, լավ ա։ Գնում եմ Մարիամ հորքուրենց, հետո տատիենց։ Ցավը տանեմ։ Նա զելը լսի մի լավ էր որ եկա։ Հա։ Մի հատ հələ հեռախոսիդ համար իմ մոտից որ փոխել եմ հեռախոսը։ Փոխել ես։ Հա, Ես ասեմ, Ջնջում էլ ա, մեռնեմ ջանից։ Հա, ուզում եմ զանգեմ, բայց չեմ կարում։ 077 Նա Կայան չես այդ հարևանություն անում ենք։ Դո ես երգում եմ։ Լսի, ես մենակ մեր տնեցիկին եմ տենում, այն էլ իրիկունը քնելուց։ Այ Նազո ջան, նայում եմ, էս նյութերը ծառ, նայում Ես այնքան զբաղված եմ լինում, որ խոսքի այդ շենքի հա անցնեմ Ամերիկայից հյուրեր ունեի։ Ամերիկայից հետևորդուհիս էր եկել։ Հա, ասիմ, չէ, հյուր ա եկել, հա։ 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 Տարա ջերմուկի շարերը ցույց նայում եմ, ամեն նայում եմ։ Այ Նազո ջան։ Ջերմուկ ձուն էր եկել, հա։ Երկու օր առաջ ձուն էր եկել ջերմուկ, բայց այդ օրը լավ արև էր։ Այ մեռնեմ ջանից։ Թամարը ոնց ա, լավ ա։ Լավ, ցավը Դե տանեմ, լավ ա։ լավ, դու լավ ելնես Լավ ա, աղջիկ։ լավ ա։ Լավ, գնանք, հեսա էլի Հա, հետ Ազի կգանք։ ջան, Թխելու ժամանակ կգանք։ Ահա։ Մի հատ նկարեք մեր գիտարները, տարեք գցեք այդ տելևիզիոն։ Բա կգամ ամեն թխելու ժամանակ կգամ, որ բան ելնի, նկարեմ։ Հորքուր հանգար շուտ կասեմ ես, ասեմ գնում եմ ես, հորքուր ջան, թխելու պահին կգամ։ Հա, Ազի ջան, հա։ Ահա, գամ մի քիչ այդ, այս էլ ցախերը, որ թոնրով հաց են թխում։ Գնացինք, լավ։ Փաստորեն մեր լավաշ ուզում էի են թխելու պահին, գնամ այն մյուս հորքուրիս տուն, մյուս հորքուրիս տուն կգնամ, կգամ այդ թխելու պահին, տակ-տակ լավաշն է, կվերցնենք, կգնանք։ Այսպես գնում ենք Նշավան, Նշավանից էլ հետևորդներ ունեմ ու Նշավանից էլ հետևորդներ ունեմ, գրել է Նշավանից հորաքույրը ով է, Մարիամը, հիմա էլ գնում ենք Մարիամ հորքուրենց տուն։ Պապայի քուրիկն էր, իմ հորքուրն է։ Հա, սա էլ Նշավան տանող ճանապարհն է, երկու կողմից գեղեցիկ բերդի այգիներ, բերքատու մրգատու ծառեր։ Դե աշխատող ժողովուրդ են էլի, Արարատյան դաշտի, Արարատի մարզի ժողովուրդը։ Մինչև հիմա էլ այգիներում են, գործեր են անում, որ գարնանը հեշտ լինի։ Հա, սա էլ Նշավան գյուղը։ Նշավանում ենք։ Չէ, էս փողոցը չի։ Մյուսն ա։ Պապան մարգատ միացնի ու թեքի։ Այս ավտոն որ գնում ա, այդ թեքվավ այս փողոցը, չէ՞։ Հասանք, իջանք։ Բան անենք։ Ահա, դռնակը բաց։ Ահա։ Մարդ, մուրդ։ Մաման է բանն է։ Վայ, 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 ես ով ա եկել։ Էլի նույն գործին Հա, Նազ ջան։ Ո՞նց եք։ Վայ, իմ աղջիկ։ Լավ եք։ Հա։ Հորքուրս էլ մեզ հյուրասիրեց իրենց այգու մունաբը, կարալյոկը, նուռը, իրենց պատրաստած չրերը, բայց դե մենք կոֆե չենք ուզում, կոֆե չուզեցինք, ամենահամով բաները հենց սրանք են։ Ես էլ հիմա դուրս եմ գալիս իրենց այգին, նկարեմ բերք ու բարիքը։ Աշնանային գեղեցիկ այգի։ Ուй։ Եվ ես սա արդեն ունաբի ծառերն են, քաղած ա ունաբը վրայից։ Չկա, այստեղ, ես ինչքան, էս այդ ուշ աշնանը հասնող այդ շլորի, շլորի, սալորի տեսակ ա։ Այն որ ես այս վերջերս առել էի մեր մոտից, շատ համով ա ու ուշ աշնանն ենք հասնում, էս սենց։ Այստեղ աշկս ինչ նկատեց, ինչ տեսա։ Սա ինչ է, սիրելի հետևորդներ, սա, նայեք, ես գիտեմ ինչ է, և դուք էլ մեկնաբանություններում կգրեք, իհարկե հիմա ասելու եմ ես, սա մառաժո է, ծնեբեկի սերմերն են, որ իրանք էլ լավ տենց այդ կանաչ մառաժոներից ունեն ու սերմերն էլ հավաքել են, որ վերցնեն, ցանեն, ահա։ Ինչքան է սերմ կա։ Ամեն մի տեղ, ամեն մեկի այգին նկարելով գնում եմ։ Սա այսպես, սա էլ ճանաչեցինք, իմացանք։ Հարևանի շունն է հաչում, ոչինչ կապած ա։ Լավ, գնացեք շուտ։ Յա, անծանոթ մարդ են տեսել։ Գնացեք լավ, թողեք, բան եմ նկարում։ Շուտ հլը։ Ինչ եք հաչում։ Գնա։ Ես էլ գիտեմ կապած են, եկան հենց տեղ։ Չեմ տանում, հա, ոչ մի բան է չեմ քաղում տանեմ։ Ինչ էլ քաղեմ, ցույց եմ տալիս, գողություն չեմ անում։ Միամտվեք, գնացեք։ Շուտ հլը, գնացեք։ Որ ուզեն այդ ցանկապատի վրայից կարող են էլ թռնել, հսկո շներ։ Շուտ գնացեք։ Յա, սրանք որ չեն լսում, է։ Կարալյոկի ծառերի մոտ, որն էլ որ նայում եմ, ոնց որ թե էլի խեղդող են։ Հա, խեղդող կարալյոկներ են։ Մի հատ գոնե, մի հատ տենց լինի, քաղեմ ուտեմ, չէ, խեղդողներն են մնացել, սրանք էլ դե արդեն ամենավերջում են հավաքում, ամենավերջում են հավաքում ու պահում են, ինքն իրան հասնում ա, ուտում են։ Ոնց հասկացա, ջերմոցի մեջ կանաչի են ցանել, կամ սպանախ կլինի, կամ կանաչի, և սրանք էլ կարալյոկի ծառեր են փոքրիկ, նույնիսկ մեկ-երկու հատ վրաները բռնած կա։ Գրեթե ամբողջը տենց մրգատու, բերքատու ծառեր են, սրանք մառաժոներն են, տեսեք, թարխուն, նռան ծառ է, մառաժոների տեղը եկա, շներն էլ հեսա կգան, հա, տեսեք, ինչքան շատ ունեն, սենց հնձել են, սերմերն էլ վերցրել են, նույնիսկ վաճառքի համար կլինի շատ ա։ Այսպես։ Հիմա սա չգիտեմ ում խաղողն է, հարևանի խաղողն է, թե հորքուրենց խաղողն է։ Ահա, հիմա սա ես չգիտեմ։ Հարևանի խաղողն է, թե հորքուրենց խաղողն է, բայց դե իմ համար մեկ ա, ես մի հատ կքաղեմ կուտեմ։ Ամենահամեղ մրգերը ուշ աշնան մրգերն են, որոնք ցրտից էլ մի քիչ տենց ավելի քաղցրանում են։ Ես ողջ ընթացքում սենց որոնում եմ, թե էս խաղողի արմատը որ կողմից է, այս թե հարևանի։ Ինչևիցե։ Գնամ հորքուրիս կհարցնեմ, որն է, ումն է, ինչ է, բայց ոնց որ հա, ոնց հասկացա, սա հարևանի խաղողն է։ Եվ վերջում էլ ասում եմ շնորհակալություն, շատ համեղ խաղող ունեիք։ Ապրեք։ Նշավան գյուղ էլ եկա։ Սա Նշավանի հորաքրոջս այգին է, Մարիամ հորքուրիս հողամաս է, այսպես ասած։ Այն սկզբից որ տեսաք, դա Անուշ հորքուրս էր։ Մի հորքուրս Երևանում է ապրում, մյուսն էլ Ռուսաստանում։ Այսպես, և ներն էլ հասկացան, որ ես գող չեմ։ Ուղղակի եկել եմ այս հավեսին այգով ման գամ, սիրում եմ, որ ես գամ ու մտնեմ այգի, տեսնեմ ինչ ունեն, ինչ չունեն, ինչ են ցանել, աճեցրել։ Հեն հորքուրս էլ ինձ սպանախի սերմ ա հիմա տալու, գնամ վերցնեմ։ Ու մեր ուղևորությունը կշարունակենք, կգնանք Բյուրավան, տատիենցս տուն։ Ինչ է դրած խաբարենը, Անահիտը դեռ որ քաղենք թափ։ Ահա, հորքուրս էլ հանել ա իրա սերմերը, որ ինձ սերմեր տա։ Հորքուր, այդ մառաժում ծախում եք դաստով։ Դու չի հա, Բան չի։ Բայց որ ցան, բայց ցանկ ա։ Ինչ անում։ Մեր մոտ լավ առնում են, հա, մենք դաշտերն ա մերը, ցանովի չի էլի։ Դե ինչ ա։ Պետրուշկա։ Էս ումն է սա։ Քիչ տուր, հորքուր, քիչ տուր, Լոլա։ Հա, Լոլա, հորքուր ջան։ Հա, ես ուզում եմ սա քիչ ցանել, հայացը կարանչ չկա, ողջը քան եթե ուր։ Եվ վերջում ուր գնում եմ, իմ ամենասիրելի պահն ա, սերմերի հավաքումը։ Սերմերը թոզելու են։ Չեն թոզի, ինչքան էլ թոզեն կմնա։ Ապրես, հորքուր ջան։ Պետրուշկա, դերեք որ իմանա։ Էսի պետրուշկա։ Պետրուշկա։ Մաման էլ բան ա, էլի, անգավացիայի տակ։ Ես պրոբլեմ ունեմ աղջիկ։ Չէ, Էսի համեմ ա։ հա, էդ ինչական համեմ ա, հորքուր։ Մեր Էս, հա, նա, հա։ Ես հիմա երկու մարդ ունեմ, Բոլա, Բոլա հորքուր։ Մեկ չէ։ Տալիս են տարի, Բոլա։ Գարուն որ ցանեմ։ Հա, Բոլա։ Ես երկու մարդ հիմա լավ համեմ ունեմ վաղ, չէ՞։ Էդի տենց, ապրես, հորքուր ջան։ Էս էլ սպանաղ ա։ Էսի երբ են, գարունն էլ են ցանում, չէ՞։ Հա, գարունն էլ են ցանում։ Բայց որ հիմա ցանես, գարունը լավ քոքով ա լինում։ Կարող է այդ համ ցանեմ։ Նազ ջան, հիմա ժամանակն ա։ Կջարդես նոր։ Հորքուր, հիմա որ ցանեմ, շուտ ա ծլում։ Շուտ ա ծլում։ Լավ, ապրես, բուլա։ Տանեմ երկու մարդ ցանեմ։ Տակ, կլնի երկու մարդ։ Տակ արև։ Տանեմ ցանեմ։ Էս էլ սենց, սպանախ։ Էս էլ բանը, բազուկ ա։ Ինչ բազուկ ա։ Լավն են բազուկ ա։ Կարմիր ա, թե։ Չէ, սպիտակ ա։ Հա, էլի ճավ ա, էլի ուտելու համար։ Հա։ Բա դուք էլ ինչ եք ցանել, հորքուր, ջերմոցը։ Սպանախ, հա, հիմա նոր ցանել եք։ Էդի գարնան համար կլինի։ Հա։ Էս էլ որ հիմա ցանես, գարնան համար կլինի։ Տանեմ ցանեմ չի։ Մաման տարավ ցանելու։ Դուր, լավ, բոլա, հորքուր, բոլա։ Ապրես։ Всё։ Գործ բացվավ, հենց էդհամ կեթամ հողամաս փորեմ ցանեմ։ Սպանախ կցանեմ, սպանախ։ Համով բան ա, էլի սպանախ։ Մաման հրաժարվեց։ Գնա կանաչի, կարող մի քիչ ցանի հայրիկի տենց։ Ապրես, հորքուր ջան։ Ուրախությունով, բան, Նազո ջան։ Գարունը շուկայից մի քիչ ենք կառնում, հետո կխառ։ Այդ ինձ գալուց, Նազո ջան, մեկ-մեկ հիշի։ Կգամ, կգամ, որ մեկ-մեկ գալիս եմ, կգամ։ Մեկ-մեկ գալիս է, գալիս է։ Հա, ախ ուշ-ուշ եմ գալի, այո։ Գիտեմ, ինչ անես, գործ, մորձ, գործի, մորձի, ուշ-ուշ։ Էս էլ արձակուրդ էին վերցե մի 10 օր ասի։ Արտաշատի գյուղերը իրար կպած են։ Մի քայլ անես, կմտնես մյուս գյուղը։ Վայքի գյուղերի պես չեն, որ կիլոմետրերով պետք է գնաս, հասնես գյուղ։ Մամայի դպրոցը, հա? Լիլիթ, տատի դպրոցը։ Մի ինչ հիշում եմ, այս դպրոցը էս տեսքի ա, ոչ սարքել են, ոչ էլ են, մենակ մեքենաներն են։ Էս ինչ առիթ ա սենց սիրուն, գնանք մասնակցենք միջոցառումա դպրոցում։ Բերքի տոնա, ինչա, բերքի տոնա։ Հետևորդներ, սա էլ իմ քեռուստունն է, եկել ենք, Լիլիթն էլ ասում ա, ինչքան գալիս եմ, նստում եմ նույն տեղը։ Դառն ես, չէ՞, դնում, Մալվինա։ Հա։ Բաց կիրակի գնացի։ Որ երկու են հատայտ նման։ Էս դու ես թխեմ, Մալվին ջան։ Ամբողջությամբ։ Բարև ձեզ։ Բարև ես եկել։ Դե հա, ինչ կա դաշտը։ Ամայի հող կլինի հիմա։ Սպանախը նկարել։ Չէ, ես էլ սեղան, ես ինչ համով բաներ ա թխեմ Ալվինան։ Հերթով փորձենք։ Եկեք մի ամանչեք։ Խմողներ չկա։ Շատ համով էր Մալվինա ջան, երկու տեսակի թխվածքներն է շատ համով էիր սարքել։ Էկլերից էլ տեղ չկա էլ փորձեմ։ Վայ, էս ով ա գալիս, բարև ձեզ, էս ով ա գալի դպրոցից, արի մի հատ տեսնեմ, արի մի հատ պաչիկ անեմ։ Ո՞նց ես։ Լավ։ Նոր քո հանդեսն էր դպրոցի մոտով անցանք։ Վայ, մամատ ասեց, Մհերի հանդեսն ա, իմանայ կգայ կնկարեի, հա։ Ուշացանք, բա։ Այսօր ինչ ես ստացել։ Ապրես։ Ինչ։ Ապրես։ Մեր ժամանակ տես բան չկար։ Գնահատականը փոխվել է ապրեսի, զարմացած։ Հա, զարմացած մնացի, վայ, ես ինչքան ա փոխվել դպրոցը, մեր ժամանակ 5 էինք ստանում։ Ձեր ժամանակ, բա որ ցածր եք ստանում, ինչ են ասում։ Չապրես։ Չապրես։ Ես տես բան չէի լսել։ Ես տես բան չէի լսել, քեռագին։ Լուրջ եմ ասում, հա, ասում են չապրես։ Ասում են ամոթ։ Կասես մի հատ նազելի հորքուր ունեմ, ջղայնացավ։ Չապրեսը ո՞րն ա։ Հանեք այդ բառը։ Հələ, ոյ, խեղճ երեխաներս, ինչքան, հələ բաց տենամ ինչ առարկաներ ես անցնում, որ դասարանն ես։ Ա, կուրտկա։ Ա, կուրտկան էլ ա, ես էլ ասեմ, այսքան գիրք ա տարել։ Չորրորդ ես։ Ես իմ շախմատն ա։ Օ, շախմատ եք անցնում։ Սենց էլ չջոկեցին շախմատը ոնց խաղալ։ Աշխատանքներ, մաման էլ օգնում ա։ Գրավորները։ Օ, ինչ էլ լավ գրել ես, է։ Մայրենին ա։ Լավ դասեր եք անցնում մայրենիից, Մհեր։ Հա, ո՞րն ա ձեր դասը։ Հովիվն ու մսավաճառը, Ավետիք Իսահակյան։ Հետո, օ, և պարտադիր ջրի շիշը, հա։ Էս ջուր չես խմել։ Սա ինչու ծարավացել։ Չես ծարավացել այսօր։ Չես ծարավել, հա, փաստորեն ջուրը ոնց տարել ես, այնպես բերել ես։ Գրքերը տա։ Ամենաշատ որ առարկան ես սիրում։ Մաթեմը, ուրեմն դու դառնալու ես բանկի կառավարիչ։ Հələ հարցրու ինչ ես ուզում դառնալ։ Ինչ ես ուզում դառնաս։ Ես ուզում եմ դառնամ ծրագրավորող։ Ծրագրավորող։ Դրա համար էլ շատ ես սիրում մաթեմատիկան, չէ՞։ Ես մի անգամից գուշակեցի։ Հաջողություն լինի, լավ սովորես, քո նպատակներն էլ, երազանքներն էլ կատարվի, չէ՞։ Ծրագրավորող դառնաս։ Սամ, բա դու ինչ ես ուզում դառնաս։ Իրավաբան, բա Լիլին։ Բժշկուհի երևի։ Չէ։ Միջազգային հարաբերություններ։ Այդ հալով քչանում է, գնալով երեխեքի թիվը, հա։ 28 էինք, հիմա քչացել ենք։ Եղել ենք 20, հետո 6 հոգի եկել ենք։ Շրջագայությունը վերջացրեցինք ու գնում ենք հիմա Արևշատ, հորքուրը տենանք, հիմա գնդերն արե դրե մեզ ա սպասում։ Բյուրավան, տեսեք, սա Բյուրավանն է և սա էլ Նշավանը, իրար կպած, մտանք Նշավան։ Ո՞վ ա։ Թոների լավաշ։ Թոների լավաշ։ Արևշատ գյուղում։ Հյուրասիրվեք, հացեր վերցրեք։ Դու վերջ էլի, որը կուզես, ասես։ Գոմը չէ, գոմը շորքի վրան չէ։ Թոնրագորդ, թոնրա լավաշ։ 8 հատ, ասես, 1000 դրամի 8 հատ։ Հորքուրս կրտնակում ա։ Ձեր անունը ոնց էր։ Նունե։ Նունեն էլ թխում ա։ Նունեն Վայքից ա։ Բարևի վայքեցիներին։ Ավանդական հաց։ Հա, իսկականը հենց էս ա, թոներով։ Հա, դու 8 հատ վերցրու։ Կարմիր հավեսին հացը։ Լիլիթ, ինչ ես ամ, թոնիրն ա նայում, առաջի անգամ ա թոնիր տենում երեխեն։ Չէ՞ էլի, առաջի անգամ ես տենում թոնիր։ Հա։ Բա, այնքան ենք մենք թխել թոներով հաց, մենք գրտնակ կանենք, տատին է կթխեր։ Մի օր էլ հիշում եմ, մերս խմոր արեց, պատմեմ մի քիչ ծիծաղացեք։ Մերս խմոր արեց, օգնող չունի, ես էլ երրորդ դասարանի երեխա եմ, ումը կանչես չեկան, որ գրտնակ անեին։ Ինձ նստացրեց գրտնակ անելու։ Անում եմ, չեմ կարում, անում եմ, վրես խոսում ա, լացամ, էլամ գնացի։ Էլա գնացի, ասի, դե այն էս, համ մենակ գրտնակեց, համ էլ բան արեց, թխեց։ Բա, ես չասեմ ես կարամ, ումը ասիր չեկան։ Չի կա, դու ասիր չեկան, չի կա, ես կարամ։ Բա, վրես է մունաթ էր գալի։ Սա էլ լացելով են սովորացրել կրտական։ Հա։ Հոգից աշխատացրել եմ, ինչ անեմ։ Հոգից աշխատացրել եմ։ Վատ է, էլ։ Վատ չի, նայ ջան, զատո հիմա Դրա համար էլ բանի համար չես խեղճանում։ Հացը կարող եք վաստակել։ Այո, ամեն ինչի գլուխ ունես, հասկանում ես, Չէ, ամեն ինչի գիրքը քո ձեռով անում ես։ Բա։ Բա էդի վատ բան չի, շատ լավ է։ Այ տակ հանածներին եմ վերցնում։ Վերջում է, որ բան ենք անում, դդում էինք գցում մեջը, դդում է, եփում էր։ Օխ, էսինը։ Մաման էլ կարմիրները վերցմամ։ Մաման էլ Ստեփանա, հա, ինքնասպասարկում է։ Այնպես համեցեք։ Ինքնասպասարկում, ընտրում եք ձեր ճաշակի, հա, ձեր ճաշակի լավաշը վերցնում եք։ Ուրախ հա։ Դու մամ։ Ախ, որտև են, որ մենք թխում ենք այդ թոներից այնքան այնպես մխի, ծուխ, մուխ էր հլնում։ Հիմա սենց ակուրատնի, հա, էսի օդանց հնա, չէ՞։ Իջացնում ենք, որ Մեկ է հիշում եմ, որ ասում էին ակը բացեք, ակը փակեք։ Ուր ա ձեր ակը։ Հա։ Հա, օրքուրի հետևն ա։ Հինը։ Այդ ակ, մեր ակ, մեր ակն է դրսից էր։ Ներսից չէր։ Ինչ կա, էսա մուտը բերել եք։ Լրիվ ստեղ է, գնդերը բերում ենք կողքերը։ Փաստորեն բոլոր գործողություն, բա այն ժամանակ ինչ են գունդ արող պահում, գունդ բերող։ Հա, հարմարությունները կա։ Սա ամբողջը հարմարացրել եք ձեզ։ Հա, ամեն արել, որ Բեգույն Հա, հա։ բանն է։ Էս պերվի սորտով, հա, Էսի հորքուր։ պերվի, Ազու ջան, մենք ամառ, ձմեռ, Հա։ բանի, պերվից բացի ոչ մի առյուծ չենք օգտագործում։ Հա։ Լրիվ պերվիով է։ Ինչը գրտնակարեցեք, կողերը բարակ, մեծ սիրուն։ Մեր կողմերը բան, վայքում, տես չրթմա չեն գցում, օխլաբա։ Դե ինքն էլ Փուռն է։ օխլավով է, Հա, ստեղ է օխլաբա։ սովորել։ Հա, Հա։ օխլաբա։ Եթե առաջ ինքը որ թխել է, օխլավով է արել։ Հա, Ստեղ էլ գիտես, լրիվ չրթմա է։ հա, մեր մոտերը այս Արտաշատ չրթմա է, վայքում։ Ես էլ օխլապ չեմ կարում անեմ։ Որ մեկ-մեկ գնում եմ փուռը, տենց հաց առնելու, հավեսս գալիս, ասում եմ մի քիչ մեծ բացեք, վերցնում չրթմա եմ գցում, ասում են կգաս մեր փուռն աշխատես, ասում եմ չէ։ Վերևն է կա, ուրիշ տեղեր է։ Հետո օխլաբի համար փոքր են գրտնականը։ Փոքր, այդքան։ Հետո օխլավինը պիտի մի քիչ ոնց որ պնդոտ լինի, չէ՞։ Թե նշանակություն։ Չէ, նույնն է, նույն խմորն է։ Բո, մամա, էս ինչ մամաս էլ կուլտուրական սպասարկում արեց։ Դրեց, փաթեց, կապեց։ Արի մեր հետ աշխատի։ Մամ, քեզ հրավիրում են գործի։ Գործի են կանչում, արի։ Պոպոկս թարգեմ։ Պոպոկ շարել է թարգի։ Պոպոկը վեց հարստել էսի շարի, մամա։ Երկուսը մեկում կան։ Անեն հացի, թախում շոկ-շոկ ան։ Արի մի հատ նստի։ Մենք նստի Մա, մի հատ փորձի էլի, լե։ Մի հատ նստի փորձի, խփի։ Ինչի՞։ Մի հատ, Նազ, գիտես ոնց է։ մի հատ թխի Որ տենա։ երկար ժամանակ ասես, դες ես էլ եմ, չէ՞, թխել եմ, իմ Հա։ տանը յոլա եմ տարել։ Բայց որ երկար ժամանակ չեմ թխել, ոնց որ չստացվի։ Չստացվի, չէ՞։ Հա։ Տեսա, մամ, մարզկայի ծանրություն, հա։ Հա։ Գնացինք։ Հիմա դու այսօր ընթալու ես վաղը։ Վաղը, վաղը կգնամ վայք, հորքուր ջան, վաղը կգնամ։ Զատո այն օր անեց մտքովս անցել էր, ասում կարի զանգեմ Նազոյի հետ խոսամ։ Հա։ Համար հեռախոսը տակն ու վրա եմ անում, Նազոյի Համարը չկա։ Ասում էի, Սուսիկին հեստենամ, հա։ Հա։ Բարևներ տանեմ վայք, չէ՞։ Ձեր բարեկամները կտեսնեն ձեզ։ Հա։ Քույրիկը ձեր շենքն է։ Հա, հա, մեր շենքից է։ Հա, հա, ճանաչում եմ։ Հա, հա, ճանաչում եմ, ոչ չեմ ճանաչում։ Շատ ջերմ բարևներ տար։ Մյուս անգամ գալուց իրանց էլ հետը։ Կբերեմ։ Եկեք թազա հաց կերեք։ Կաղ չեք էլ ուզում, չեք էլ ուզում հյուրասիրել։ Լավ ա, լավ։ Էլ եմ տնեմ մի հատ բան։ Չէ, լավ ա, լավ ա, շնորհակալ ենք։ Այդ առաջարկելն էլ այն մեծ բան է, ապրեք։ Իր աղջիկն էլ ա, չէ՞, Վայքեցի։ Նազոյի աղջիկն է։ Այո, Վայքեցի ա։ Պուճուր աղջիկս ա Լիլիթը։ Ինչի՞ չէ սովորում։ Հա, որ ընդունվի լավ ա։ Կսովորի։ Մենք զարի Արտուշ գնաց եկավ։ Պապան գնաց եկավ, չեկան։ Գնացինք դե, հորքուր ջան, լավ մնացեք։ Առողջություն, տնեցիքին կբարևես։ Անպայման։ Եթերը դուք կտեսնեք վաղը։ Այսօր այնքան բաներ ունեմ մոնտաժել գցելու, հերթով։ Կնայենք, Հա, կնայեք։ Այսօր Գեղամի կտենակ նկարարի։ Գեղամին եմ գցել, էլի բաներ կա, այս էլ կգցեմ։ Դե լավ մնացեք, գնացինք։ Թողնել դերևս է ամբողջ։ Պակա։ Պակա, պակա, Նարեկ ջան, պակա, Նարեկ ջան։ Այո, սա իմ մանկության դպրոցն է եղել։ Այստեղ եմ սովորել, դասավանդել, հա։ Պապան է սենց բանով մտավ։ Հա, սա մեր գյուղն է։ Այո, սա մեր գյուղն է, ասֆալտապատ ճանապարհները, սա էլ դպրոցը։ Պապ, մի քիչ կամաց էլ է փշի։ Է, դպրոցը։ Հարազատ դպրոցը։ Էն է մանկապարտեզն ա դուտակի։ Էն է դուրս։ Արոտունն ա։ Սա մեր գյուղն է, Դիտակ գյուղն է, սիրելի հետևորդներ։ Այս Հոպարի տղու տունն է, այստես։ Տիտ, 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 հասանք Հոպարենցս տուն։ Վերջ։ Սա էլ մեր գյուղամեջ։ Հա։ Այո, գյուղապետարանն է սա Դիտակի, սիրուն, էն էլ մեր Արոյի տունը, ինչ եղավ էս սարքը։ Այս չլինի Արոյի ծնունդն են անում։ Հա? Ահա, եկանք Հոպարենցս տուն, սեղանը դրած։ Հա? Չեմ անում, ուրեմ ինչ ասեմ, ոնց ասեմ, նախ սիրե ոնց կա, Հոպարիս տղան է, Արթուրն է, արդեն գիտեն իմ հետևորդները, տեսել են։ Բարև, բարև բոլորին։ Ուրեմն երեկ ասեցի, չէ, որ Հոպարիս տղայի ծնունդն է Արոյի, բայց երեկ տանը չէր ինքը, մենք դե մի բաժակ խմեցինք, շնորհավորեցինք, այսօր էլ բարեկամների, հարազատների տներով ման գալով վերջի կետը Հոպարենց տունն էր։ Ու եկա, ինչ եկա։ Լավ առիթի հանդիպեցի, չէ՞։ Միշտ սենց լավ առիթներով հանդիպենք, ուրախ առիթներով։ Ու ինչ են անում, խորոված, բաստուրման արդեն դրել են, սա տնական հավ է, չէ՞, բրոյլեր հավ։ Ահա։ Որպեսին էլ միս ունի, լսի։ Չէ՞։ Հա։ Հոպարիս տղան էլ շարում է, հեսա կգնան, կրակն էլ կվառի, հեչ էլ թե Ճարես ինչ։ Հեչ էլ թե հոգնած գործից չի եկել, չէ՞, Արթուր ջան։ Հա։ Ճարես ինչ։ Հա, հա, ջանգել ես պիտի քաշես։ Ոյ, իզի սիրուն տղա ա եկել, Արթուրը նայ։ Նայ, նայ, նայ։ Ոնց է նայեք, էլ ինչ նուռ ես բերել։ Նուռ, հա։ Արի, արի գնանք գնդեմ, արի։ Արի, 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 այստեղ խանգարում ենք, արի։ Արի, Հա, Արթուր։ Ասում չէ։ Շուտ մինչև են ուներ։ Մինչև են մի հատ ֆուդ կորտ կան, դե էսենց միս բան պիտի, ոնց որ գործի տեղ Ես կա։ դե շատ եմ հավանում։ Դե երբ եթում գալիս Հա։ է, դե կայնում է։ Ատե, Լսրան, ինչ է։ Ուր այնու բան են ցարե։ Աբել է։ Ոնց է խփում այ գորը։ Ո՞վ։ Գորը։ Հա։ Չի կպնում։ Տնեմ։ Դի։ Մատերդ վառիր, Արթուր։ Բայց էլի քիչ չի, Արթուր, էս թախը։ Հա։ Սենց կրակը Էս ի՞նչ է, բացած բա էս գործիքը։ Որ Լույսն էլ կա, ապահովված է։ Գնաս կաշեմ է ճաշը։ Շան դիր դե վերցնում։ Հա։ Դա բայց այդ գրերն է։ Լիլիթ էլ ենք։ Ուրեմն ես որ դրիմ, կրակը վառել եմ, միսը շարել եմ, որված անողնովը։ Դու պիտի իրար տաս շրջես։ Աստորը։ Նորի վրա։